շատ մարդիկ, շատ պոտենցիալ այցելուներ, տարբեր մտավախություններ ունեն հոգեվանին դիմելու վերաբերյալ, շատ հաճախ ամենատարածված մտավախությունը իրենց հենց կոնֆիդենցիալության խախտումն է լինում, սակայն ես կարծում եմ, որ սա ամենաանլուրջ մտավախությունն է, որ կարող են այցելուները ունենալ, որովհետև մեծ մասամբ մարդիկ ընտրում են այնպիսի մասնագետի, որին անձամբ չեն ճանաչում, այսինքն այդ մասնագետը իրենց կյանքում որևէ դերակատարում չունի, այսինքն չեն դիմում իրենց հարևանին որպես հոգեբանի, չեն դիմում իրենց ընկերուհուն կամ իրենց բարեկամին, դիմում են անծանոթ մարդու, և բնականաբար անծանոթ մարդիկ մինիմալ հետաքրքրվածությունն են իրենց անձնական ինֆորմացիայի նկատմամբ։ Այսինքն, եթե մենք մինիմալ հետաքրքրվածություն ունենք, մենք ասելով նկատի ունեմ հասարակության անդամներին, հետևաբար այդ ինֆորմացիան տարածելու նկատմամբ էլ ունենք շատ մինիմալ հետաքրքրվածություն, հա, ասենք A անձը ունի B տիպի խնդիր, սրա մասին C մարդուն պատմելը որևէ նպատակ եւ իմաստ իր մեջ չի պարունակում, այ եթե մեր հարևանի մասին ենք խոսում, այդ դեպքում կարող են ինչ-որ հետաքրքրություն իրենից ներկայացնել, այսինքն կոնֆիդենցիալությունը խախտելը առնվազն ողջամիտ չի մասնագետի կողմից եւ որևէ հետաքրքրություն իր մեջ չի պարունակում։ Առաջին դեպքը խախտման իրավունքը, երբ հոգեբան ունի իրավունք խախտելու կոնֆիդենցիալությունը, երբ խոսքը գնում է տվյալ անձի առողջության, ֆիզիկական ամբողջականության պահպանման, ֆիզիկական առողջության, հոգեկան առողջության մասին, երբ որ կոնֆիդենցիալությունը պահելը կարող է վնասել տվյալ մարդու առողջության։ Երկրորդ դեպքը, երբ կոնֆիդենցիալությունը պահելը կարող է վնասել մեկ այլ անձի առողջությանը կամ կյանքին, հա, ու օրինակ, երբ որ մարդը սպառնում է, որ որևէ մեկին կարող է վնաս տալ, կամ սպառնում է, որ պատրաստ է հիմա գնալ ինչ-որ մեկի հետ ինչ-որ մի բան անել, որը կարող է վնասել այդ մարդուն, այս դեպքերում մենք իրավունք ունենք խախտել կոնֆիդենցիալությունը։ Մյուս դեպքը կոնֆիդենցիալության խախտման, երբ դատական կարգով պահանջվում է հոգեբանական աշխատանքի ինֆորմացիան և արձանագրությունները կամ տեղեկություններ, որոնք ստացվել են հոգեբանական աշխատանքի արդյունքում կամ տվյալ մարդու առողջության հետ կապված տվյալներ են պահանջվում, երբ խոսքը գնում է երեխաների հետ աշխատանքի մասին, այս դեպքերում մենք նորից կոնֆիդենցիալությունը խախտելու իրավունք չունենք, սակայն մենք որոշակի կոնֆիդենցիալություն պահում ենք և ծնողների փոխանցած ինֆորմացիայի կոնֆիդենցիալությունն ենք պահում, և երեխայի հետ աշխատանքում ձեռք բերած ինֆորմացիայի կոնֆիդենցիալությունն ենք պահում, և այս դեպքում կա ինֆորմացիայի կոնֆիդենցիալության պահպանում, ասենք հասարակությունից օտար մարդկանցից, և երբ որ երեխայի հետ ենք աշխատում, նաև իր ընտանիքի ծնողներից որոշակի ինֆորմացիա կարող է գաղտնի պահվել, այսինքն սովորաբար այն, ինչ որ երեխայի հետ արվում է խաղասենյակում, հոգեբանական թերապիայի սենյակում, ծնողներին դրա մասին չենք տեղեկացնում, սակայն այս բոլոր հարցերը նախապես, նախքան մեր աշխատանքը սկսելը, քննարկվում է մեր թերապիայի յուրաքանչյուր մասնակցի հետ։ Կարծում եմ, կարող են իրենց այդ մտավախությունը հաղթահարել առնվազն մեկ անգամ հոգեբանի այցելելով, որովհետև երբ որ մենք խոսում ենք տեսականորեն հոգեբանների մասին, այ հոգեբանները կարող են այսպես կամ այնպես վարվել, սա մի քիչ ոչ նյութական քննարկում է, ոչ շոշափելի։ Երբ որ մենք այցելում ենք որևէ հոգեբանի և տվյալ հոգեբանի հետ քննարկում ենք ունենում մեր մտավախությունների մասին, սա արդեն շատ կոնկրետ իրավիճակ է, որտեղ մենք կարող ենք կամ ձեռք բերել վստահություն տվյալ մասնագետի նկատմամբ, կամ կորցնել այդ վստահությունը, բայց գոնե ունենալ որոշակի փորձառություն։
Բնականաբար առաջին հանդիպմանը բացարձակ պարտադիր չէ, որ այցելուները իրենց բոլոր անհանգստացնող հարցերը եւ ամենաինտիմ մանրամասնությունները իրենց անձնական կյանքի պատմեն։ Իհարկե սրա կարիքը եւս չկա։ Առաջին հանդիպումը կարող է լինել շատ այդպես մակերեսային, խորհրդատվական եւ կարող է նպատակ ունենալ ուղղակի հասկանալու արդյոք կարող եմ ես այս մասնագետին վստահել թե ոչ։